Ինչպես պատրաստել երեխային դպրոցին։ Մի քանի խորհուրդ։ Առաջին. պատրաստությունը սկսեք մոտ 5 տարեկանից, երբ երեխան արդեն կարողանում է լսել եւ ընկալել տեղի ունեցածը։ Երկրորդ, մի տանջեք երեխային ուսմամբ, այլ զարգացրեք նրա հետաքրքրասիրությունը։ Օրինակ, թվերը սովորեցնելու համար խաղացեք լոտո։ Ուշադրությունը զարգացնելու համար խաղացեք գտիր զույգել քարտերով։ Շատ լավ կլինի, եթե միասին գնաք էքսկուրսիաների, ցուցահանդեսների, բայց այնպիսիների, որ հետաքրքիր լինի եւ ձեզ, եւ երեխային։ Օրինակ, կարող եք գնալ ֆերմա եւ դիտել կենդանիներին կամ այցելել մոլորակարան ու միասին նայել աստղերին։ Երրորդ. սովորեք միասին։ Օրինակ, խնդրեք երեխային օգնել ձեզ պարզ առաջադրանքներում։ Օրինակ, հաշվել մթերքները խանութում կամ գտնել անհրաժեշտ էջը գրքում։ Երեխաները շատ են սիրում իրենց կարևոր զգալ։ Չորրորդ. սովորեցրեք նրան գրել եւ կարդալ խաղային ձևով, օրինակ, օգտագործելով գրավոր վարժություններ։ Բացի այդ, կա նաեւ Նադեժդա Ժուկովայի հիանալի այբենարանը։ Շատ ենք խորհուրդ տալիս։ Այս ուսուցման մեջ ամենակարևորը դինամիկան պահպանելն է։ Օրինակ, ամեն երեկո կարդալ այբենարանը կամ շաբաթը 2 անգամ գրել գրավոր վարժություններ։ 5-րդ. զարգացրեք ինքնուրույնությունը։ Սովորեցրեք երեխային ինքնասպասարկման։ Սովորեցրեք նրան հագնվել, լվացվել, իր հետևից մաքրել։ Տվեք նրան հնարավորություն որոշումներ կայացնելու եւ իր գործողությունների համար պատասխանատվություն կրելու։ Խրախուսեք նրա ջանքերը, նույնիսկ եթե ինչ-որ բան իդեալական չի անում։ 6-րդ. ստեղծեք դրական վերաբերմունք դպրոցին, կարդացեք հետաքրքիր գրքեր դպրոցի մասին, դիտեք ֆիլմեր։ Եթե հնարավոր է, ապա դեռ ուսումնական տարվա սկսվելուց առաջ գնացեք դպրոց, որպեսզի տեսնեք դասարանները եւ ծանոթանաք ուսուցիչների հետ։ Եվս մեկ բան, թույլ տվեք երեխային ինքնուրույն ընտրել պայուսակը եւ գրենական պիտույքները։ Սա շատ կոգեշնչի նրան ապագա դպրոցական հաջողությունների համար։ Դպրոցը հսկայական եւ հետաքրքիր աշխարհ է։ Օգնեք ձեր երեխային առաջին քայլերը անել այդ աշխարհում վստահությամբ եւ հաջողությամբ։